Կարծում եմ, ընդվեմ պանսանուսին։ Շնորհակալություն, հարգելի պարոն Թունյան, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, բոլորիդ ողջունում եմ։ Մի քանի ընդհանուր վեր ներկայացնեմ, այնուհետև հաշվի առնելով, որ մեր նախարարություն նաև հինգշաբթի ոլորտների մի մասը ներկայացնի, կներկայացնեմ այն ոլորտները, որոնք վերաբերում են այսօրվա քննարկմանը։ Ընդհանուր առմամբ 24 թվականին մեզ մոտ նախատեսված է 20 ծրագիր, որոնք ընդհանուր առմամբ 125 միջոցառումներ են։ Եվ բոլորը միասին նախարարությանը նախատեսված է հատկացնել 353.8 միլիարդ դրամ, որի մի մասը ծախսային մասով, մի մասը ենթավարկերով։ Ծախսային մասով նախատեսված է 296.6 միլիարդ դրամ, իսկ ենթավարկերով 57.2 միլիարդ դրամ։ Ընդհանուր առմամբ նախարարությանը հաջորդ տարի 9.4% ավել գումար է նախատեսված, քան 23 թվական։ Մասնավորապես տրանսպորտի ոլորտին նախատեսված է հատկացնել 120 միլիարդ դրամ, ժային ոլորտին 49.4 միլիարդ դրամ, էներգետիկ ոլորտին 58.3, տարածքային կառավարման ոլորտին, որի մեջ ներառվում է մի շարք ուղղություններ, 126 միլիարդ դրամ։ Այսօրվա քննարկմանը կներկայացնեմ տրանսպորտի ոլորտը, էներգետիկան և պետական գույքը, մյուս ոլորտները կներկայացնենք հինգշաբթի, բայց իհարկե բոլոր ոլորտներից էլ, եթե գործընկերները հարցեր ունենան, կարող ենք պատասխանել կամ հինգշաբթի անդրադառնալ։ Տրանսպորտային ոլորտի մասով իհարկե այստեղ նշեցի 120 միլիարդը և մի քանի ծրագրեր կան, մասնավորապես գումարներ ունենք նախատեսված ավիացիայի մասով, որը 578 միլիոն դրամ է կազմում, սա ոլորտի պահպանման ծախսերն են, բնագավառի վերահսկողության, կանոնակարգման, աշխատակիցների վերապատրաստման և նմանատիպ ծախսերի համար նախատեսված։ Երկաթուղու մասով ունենք նախատեսված 327 միլիոն դրամ, որը ամեն տարի, գիտեք, այդ սուբսիդավորման այդ համաձայն, պայմանագրի համաձայն սուբսիդավորում ենք, և իհարկե այս ոլորտում գլխավոր գումարները հատկացված են խոշոր ծրագրի, որը կոչվում է ճանապարհային ցանցի բարելավ։ 120 միլիարդից 119.2 միլիարդը հատկացված է այս ոլորտին, որտեղ էլ իհարկե հիմնական գումարները, այն է 103.8 միլիարդը, նախատեսված է կապիտալ ծրագրերի համար։ Մասնավորապես բավական խոշոր հատկացումներ ունենք հատկապես հյուսիսարաֆի մասով, 24 թվականին նախատեսված է 42.5 միլիարդ դրամ հյուսիսահատվածի տարբեր հատվածներում շինարարություն սկսելու կամ շարունակելու առումով, որպեսզի փորձեմ հատվածներով նկարագրել, մենք ունենք հիմա շինարարության փուլում գտնվող Լանջի Գյումրի հատված, որտեղ աշխատանքների մեծ մասը այս տարի կավարտվի, բայց որոշ աշխատանքներ կմնան հատկապես ճանապարհի կահավորման, եզրերի և այլնի հետ կապված, որոնք կտեղափոխվեն հաջորդ տարի։ Ունենք Աշտարակից Թալին հատվածում 2.8 և 34 կիլոմետր հատվածներ, որոնցից մեկը շինարարության մեջ է, մյուսը վերջերս պայմանագիր կնքեցինք և առաջիկայում կմտնի ակտիվ շինարարության փուլ, և ենթադրյալ երկու հատվածի համար էլ 24 թվականին գումարներ կան հատկացված։ Մի քանի օր առաջ մենք հյուսարաֆի հարավային հատվածի համար առաջին հատվածն է, որ հարավում շինարարության փուլ առաջիկայում կմտնի, դա Ագարակ Քաջարան 32 կիլոմետրանոց հատվածն է, և այդ ուղղությամբ աշխատանքների համար նույնպես գումարներ կան հատկացված, բայց մյուս տարածքների ուսումնասիրությունների կամ նախապատրաստական աշխատանքները սկսելու համար նույնպես որոշակի գումարներ են նախատեսված, մասնավորապես Գյումրու շրջանցիկի, Քաջարանի թունելի և Սիսիան-Քաջարան հատվածի համար։ Մենք մի այլ ծրագիր ունենք, որը կոչվում է N6 Վանաձոր Ալավերդի Վրաստան, թեև այդ հատվածի հիմնական աշխատանքներն ավարտել ենք, բայց որոշակի գումարներ կան նախատեսված, ենթադրենք հայտնաբերվել են թերություններ, դրանք պետք է վերացվեն և դրանց համար ևս վճարվեն, կամ այլ հատվածներում որոշ վճարումներ, եթե դեռ ինչ-ինչ պատճառներով չեն իրականացվել նախատեսված, և մասնավորապես այս ծրագրի շրջանակներում նաև պատվիրել ենք Դիլիջանի և Պուշկինի թունելների
համարնախագծա նախաշվային աշխատանքներ եւ մոտ 0.8 միլիարդ է նախատեսված այս ծրագրի տակ բոլոր աշխատանքները իրականացնելու համար։ Այս թունելների նախագծերը պատվիրել ենք, երկու թունելն էլ չեն հիմնանորոգվել կառուցումից ի վեր եւ հիմա հիմնանորոգման նախագծեր ենք պատվիրել, գարնանը կլինի, նոր միասին պատկերը կունենանք ֆինանսական ինչ միջոցներ եւ ինչ ժամանակահատված կպահանջվի դրա, կփորձենք հասկանալ ինչ աղբյուրից եւ երբ իրականացնել հիմնանորոգումը։ Ինչ վերաբերում է ճանապարհների հիմնանորոգմանը, միջին նորոգմանը եւ կամուրջների կամ տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգմանը, այս ուղղությամբ նույնպես հատկացումներ կան, ընդհանուր առմամբ եւ պահպանությունն էլ եթե վերցնենք, մոտ 76 միլիարդ դրամի մասին է խոսքը։ Մենք գիտենք, որ կառավարության ծրագրով նաև ամեն տարի 500 կիլոմետր ճանապարհ կառուցելու մտադրություն եւ ծրագիր ունենք, մասնավորապես այս բյուջեով հիմնանորոգման համար այն է 340 կիլոմետր, հիմնանորոգման համար հատկացված է 57.5 միլիարդ դրամ, 2 միլիարդ դրամ հատկացրել ենք տրանսպորտային 8 օբյեկտների հիմնանորոգումների համար եւ մոտ 108 կիլոմետր ճանապարհի միջին նորոգման համար 5.1 միլիարդ դրամ է հատկացված։ Ընդհանուր առմամբ հիմա կարողաթվեր է գումարենք, տպավորություն լինի, որ 450 կիլոմետրի համար է գումար հատկացված, բայց այդպիսի չի մի պարզ պատճառով, որ հյուսիսարավում աշխատանքներ կարվեն եւ այդ կիլոմետրները կհաշվարկվեն, եւ նաեւ որպես կանոն մրցույթների ընթացքում խնայվում է որոշակի գումարներ, որոնք էլ ծախսվում են լրացուցիչ կիլոմետրեր ներառելու եւ իրականացնելու համար։ 11 միլիարդ դրամ նախատեսված է միջպետական, հարավպետական եւ մարզային նշանակության ճանապարհների ամառային ձմեռային պահպանումների համար, եւ այս ուղղությամբ ուրախալին այն է, որ մոտ 700 միլիոն, եթե թիվը ճիշտ եմ հիշում, այս տարի ավել ենք նախատեսել մարզերում տեղական նշանակության ճանապարհների, հատկապես գծանշանումների համար։ Գիտեք, որ մենք ցավոք սրտի բավական մեծ ճանապարհային վթարներ եւ նման դեպքեր ունենք, որն էլ ենթադրում է, որ աշխատանքներ ենք փորձում տանել ճանապարհների ավելի պատշաճ կահավորման։ Իհարկե այդ կահավորումն է թեև հանրապետական, միջպետական ճանապարհներին կան, բայց հաճախ մենք տեղական ճանապարհներ ունենք, որոնք պատշաճ կահավորված չեն, եւ կառավարությունը լրացուցիչ գումարներ է հատկացնելու հաջորդ տարի այդ կահավորանքները ավելացնելու ուղղությամբ։ Երևի տրանսպորտի ոլորտից այսքանը կխոսեմ, կսպասեմ գործընկերների հարցերին։ Ինչ վերաբերում է էներգետիկայի ոլորտին, այստեղ նույնպես հաջորդ տարի բավական մեծ աշխատանքներ նախանշված, իհարկե այս աշխատանքների կամ այս գումարների մեծ մասը նախատեսված է ենթավարկերով, մասնավորապես 58.3 միլիարդ է նախատեսված ոլորտում ծախսել, որից 57.4-ը կապիտալ ծրագրերի համար են։ Մասնավորապես ունենք էներգետիկական համակարգի զարգացման խոշոր ծրագիր, որի մեջ ներառվում են ինչպես մեր մի շարք ենթակայանների վերակառուցումները կամ դրանց աշխատանքների շարունակումը, Արարատ 2 ենթակայանը, Զովունին, այնպես էլ հաջորդ տարի վերջապես հույս ունենք մրցութային գործընթացները կավարտենք եւ կսկսենք Հայաստան-Վրաստան էլեկտրահաղորդման գծի հետ կապված աշխատանքները, մասնավորապես հույս կա դրանցից առնվազն մեկի սկսելու մասով, քանի որ հիմա արդեն երկու ընկերություն ունենք, որոնք էլ գնա առաջարկ պետք է տան, որոնցից մեկը ենթադրյալ հաղթող կճանաչվի։ Ինչպես նաև ատոմականի մասով ունենք երկու պրոցես, ունենք ատոմականում, գիտեք, շահագործման նախագծային ժամկետի երկարացման ծրագիր, եւ այդ ծրագիրը սկսվել է մի քանի տարի արդեն ու շարունակվում է, եւ այդ ծրագրի շրջանակներում 7 միլիարդ դրամ է հաջորդ տարի նախատեսված մի շարք աշխատանքներ շարունակելու, ավարտելու։ Եվ սկսում ենք նոր ծրագիր, այսինքն մենք ժամանակին սկսել էինք եւ հիմա շարունակում ենք մի այսպես ամբողջ փաթեթ ծրագրերը, եւ հիմա հաջորդ տարի նախատեսում ենք սկսել կրկնակի երկարացման ծրագիրը, որի նպատակն է, որպեսզի մեր ատոմակայանի աշխատանքի ժամկետը երկարացվի համապատասխան լիցենզիաներով, թույլտվություններով մինչեւ 2036 թվականը։ Եվ ահա հաջորդ տարի այդ նպատակի համար արդեն նախատեսվել է 20.2 միլիարդ դրամ։ Էներգետիկ ոլորտում ունենք մի հետաքրքիր ծրագիր, որը կոչվում է
բնակարանների եւ անհատական տների էներգոարդյունավետության վերականգնման աշխատանքների համար պետական աջակցության ծրագիր, կամ կարճ անվանում ենք ռենովացիայի ծրագիր, որը թեև մեկ տարով էր ժամկետը, բայց ծրագիրը կարծես բավական լավ աշխատեց, եղած բոլոր արդյունքները գերազանցվեց եւ կառավարությունը որոշեց եւս մեկ տարով ծրագիրը երկարացնել եւ ահա հաջորդ տարվա համար լուրջ 600 միլիոն դրամ է հատկացված այս ծրագրի համար։ Իհարկե, եթե կլինեն ավել շահառուներ եւ ավել գումար կպահանջվի, ինչը այս տարի տեղի է ունեցել եւ մենք գումար ավելացրել ենք վերաբաշխումներով, հաջորդ տարի նույնպես համապատասխան որոշումներ կկայացնենք։ Ինչ վերաբերում է ներքին ոլորտին, այստեղ իհարկե հատկացումները մեծ չեն այն առումով, որ հիմնական հատկացումները դա երկրաբանական ֆոնդ ՊՕԱԿ-ի պահպանման ծախսերն են շուրջ 22 միլիոն դրամ, բայց այս ոլորտում նաև հաջորդ տարի կսկսի աշխատել ազդակիր համայնքների հետ կապված, բնակավայրի եւ համայնքների հետ կապված ռոյալթիներից մասհանումների ծրագիրը, կհիշեք, միասին հաստատեցինք 2% ռոյալթիներից ազդակիր համայնքներին վերադարձնելու այդ ծրագիրը կամ միջոցառումը, որի համար հաջորդ տարի արդեն նախատեսված է 1.1 միլիարդ դրամ եւ պետական գույքի կառավարման ոլորտից եթե խոսենք, այստեղ իհարկե կան եւ ծախսեր, եւ մուտքեր։ Ծախսերի մասով հիմնականում պետական գույքի կառավարման կոմիտեի եւ նրա ենթակայությամբ գտնվող հիմնարկների պահպանման ծախսերն են։ Այստեղ երևի ավելի շատ գործընկերներին կհետաքրքրի գույքերի վաճառքի կամ վարձակալության այլ մեթոդներով բյուջե մուտքագրվող գումարները։ Այս տարի փորձել ենք այդ նախ նշաձողը, այսպես ասած, բարձրացնել եւ ավանդաբար 10 միլիարդի փոխարեն փորձել կազմակերպել գործընթացները այնպես, որ այդ մուտքերը լինեն 15 միլիարդի չափով։ Հիմնականում երևի այսքանը, շնորհակալություն, իրով կպատասխանեմ ձեր հարցին։ Շնորհակալություն, պարոն Սամսյան։ Բայց ճշտող հարցեր, դուք նշեցիք հաջորդ տարվա ձեր բյուջեն 353.8 ենթավարկերով բոլորն իրար է։ Իսկ մեր մոտ որտեղ ներկայացված էր ըստ տեղեկանքի 296.6 միլիարդ։ Այո, դա ծախսային մասով 296.6։ Այսինքն ավել մասը ի՞նչն է։ Ենթավարկերն են։ Շատ լավ։ Մեկ էլ հյուսիս Սարդարի հետ կապված մի ճշտող հարց էլ։ Անցած շաբաթ ստորագրեցիք իրանական կողմի այդ համաձայնագիրը, որը 214 միլիոն դոլար էր, եթե չեմ սխալվում։ Այդ գումարը որևէ կերպ մեր բյուջեի մեջ արտացոլվում է, թե չէ, հաջորդ տարվա կամ այն մյուս տարիների բյուջեի մեջ արտացոլվելու, թե չէ, այդ առիթից օգտվելով նա դրա ժամանակացույցն էլ կասեք, երբ են շինարարական աշխատանքները սկսելու ու երբ են ավարտվելու, ու ամփոփ, եթե նայում ենք այդտեղ հյուսիս հարավը մի քանի տարբեր տողերով է ներկայացված, ընդհանուր առմամբ մենք այդ ճանապարհի վրա հաջորդ տարվա ընթացքում ինչքան գումար ենք ծախսելու, եթե ամփոփ տենց թիվ կա, պարոն Սամսյան, խնդրեմ եթե ներկայացնեք։ Ջրային ոլորտը քննարկենք հինգշաբթի տարածքայինի հետ։ Ինչ վերաբերում է պարոն Թունյան ձեր հարցերին, այո, 214 միլիոն դրամանոց պայմանագիր ենք ընկել, այդ ծրագիր դոլարի ներողություն, այդ ծրագրի ժամկետը 3 տարի է եւ այո, հաջորդ տարվա բյուջեում արդեն գումար նախատեսված, այսինքն մենք այդ ամբողջ գումարը, այսպես ասած, բաժանելու ենք այդ 3 տարիների միջև։ Կարող եմ առանձին նայել ձեզ ասել, թե այդ ծրագրի համար ինչքան գումար է, իսկ եթե ընդհանուր հյուսիս հարավն էինք նայում, ապա 42.5 միլիարդ։ Այնտեղ կան օտարումների համար, բուն շինարարության կամ այլ պրոցեսներում գտնվող աշխատանքների համար նախատեսված գումարներ 42.5 միլիարդ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Ղազարյան։ Շնորհակալություն, պարոն Սանասյան։ Որ դուք ասացիք, թե երկաթուղու հետ կապված 300 միլիոն բանը սուբսիդիա, դա ֆիքսված թիվ է, թե դա կախված է ինչ-որ հաշվարկներից եւ այլ եւ այլ։ Եվ երկրորդ հարցը, այսինքն ամեն տարի փոխվում է այդ թիվը։ Երկրորդ հարցը, Քաջարանից հետո հյուսիս հարավը ո՞նց է գալու, կներեք հիշացնեք, ո՞նց է նախատեսվում էր, ո՞նց է գալու։ Մասով հետևյալն է, տեսեք, ֆիքսվածը հետևյալ կերպ վնասների,
վնասով է աշխատում, այդ վնասների 30%. Դրա համար այդ թիվը որոշակի տարբերվում է, հիմնականում որպես կանոն դա 300-ից 400 միլիոն դրամի սահմաներում է, եւ այնտեղ եթե ես ճիշտ եմ հիշում, մի հետեւյալ միտել կա, բայց ոչ ավել, քան իր կողմից վճարվող արկերը, թե այսինքն 30%-ը, բայց ոչ ավել, այնտեղ երկաթուղու կողմից վճարումներ կան, վնասներով գործում է եւ գործում է, այդ վնասի մի մասը մենք փոխհատուցում ենք, մի մասը իհարկե ընկերություն։ Եթե այս ուղղությամբ խոսենք, իսկապես մտահոգիչ խնդիր կա այն առումով, որ վնասը բավական կարծես 2 միլիարդից ավել է հասնում տարեկան, հերողություն 3 միլիարդից, 3-2-ս եթե ճիշտ եմ հիշում, մոտավորապես խոշոր պատկերը հետևյալն է, 4-4-2 միլիարդ է, որից 1 միլիարդը այդ տոմսերի եւ այլնի վաճառքից հետ է գոյանում, մնացածը դառնում է որպես կանոն վնաս, եւ հիմա քննարկումներ կա, որ այս մեթոդի ու այս սխեմայի մեջ որոշակի փոփոխություն արվի, որպիսի ընկերությունը կարողանա վնասը հնարավորինս մեղմել եւ նաեւ որոշակի ենթակառուցվածքային կամ այլ բարելավման ծրագրեր անել։ Հիմա այդ քննարկումները կան, ինչ որ կերպ կամփոփվեն եւ կներկայացնենք շահագրգիռ մարմինների, ֆինանսների նախարարության գործընկերների քննարկման։ Այսինքն փոխվի այս մեթոդը, փոխվի այս ֆինանսավորման չափը, բայց իհարկե կառավարությունը դրա դիմաց ակնկալի, որ կոնկրետ այդ ենթակառուցվածքներում որոշակի ուղիղ փոփոխություններ կամ ներդրումներ կարվեն։ Ինչ վերաբերում է հյուսիս հարավին, ապա հետևյալն ունենք, եթե հարավից սկսենք, ապա 32 կիլոմետր կհասնի միջև Քաջարանի թունել, այնուհետև կլինի Քաջարանի թունելը, որը այժմյան Մեղրի Լեռնանցքի այդ ոլորաները ամբողջովին կշրջանցենք, այսինքն կունենանք թունել, որը կգա դուրս կգա արդեն Քաջարան չհասած հատված, որտեղից էլ կսկսվի Քաջարան Սիսիան հատված 60 կիլոմետր, իսկ Սիսիանից դեպի Արտաշատ հատվածը մոտ 165 կիլոմետր է, որի նախագիծը չունենք, կա որոշակի նախնական պատկերացում կամ էսքիզ, թե մոտավորապես ինչպես կարող է անցնել այդ հատվածում ճանապարհը, բայց նախագիծ դեռ չկա։ Մենք, չէ, եկեք ֆիքսենք հետևյալը, որ Սիսիան Քաջարան 60 կիլոմետրի եւ Քաջարան Ագարակ 32 կիլոմետրի միջև առանձին լոտով կամ եկ թունել, եթե չեմ սխալում, 7-6 կիլոմետր։ Բայց հիմա այս 32 կիլոմետրի մեջ էլ, այն 60 կիլոմետրի մեջ էլ կան շատ թունելներ եւ կամուրջներ։ 32 կիլոմետրի մեջ 2 թունել է 920 մետր երկարությամբ երկուսն իրար հետ եւ 17 կամուրջ, 60 կիլոմետրի մեջ 12.5 կիլոմետր թունելներ կան, որոնցից միայն մեկը 8-6 կիլոմետր է, ամենամեծը Բարգուշատի թունելը, մյուսները ավելի փոքր թունելներ են եւ կա 27 կամուրջ։ Եվ այս ամեն ինչը նրա համար է, որպեսի ճանապարհը բավարարի այն ստանդարտին, որը մենք ցանկանում ենք ունենալ, այսինքն ինքը կարողանա որպես ճանապարհ 100 կիլոմետր արագության համար նախատեսված լինի, դա ենթադրում է այս կորերը չունենալ, դա ենթադրում է այս թեկությունները չունենալ, այսինքն այդքան շատ կամուրջ եւ թունել, դրա համար է որպեսի փորձենք նաեւս տվյալ ստանդարտին համապատասխան ճանապարհը։ Շնորհակալություն, պարոն Արշակյան։ Մենք